երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով մեզ մոտ նախաձեռնված է քննարկման ընթացակարգը վարույթ, մենք կապի մեջ ենք փաստաբանների հետ, բնականաբար ես նշել եմ, այո, որ ես այցելել եմ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, տեղի ունեցել առանձնազրույց, քննարկումներ, քննարկումը շարունակվում է, տարբեր հարցեր են բարձրացված, օրինակ տեսակցությունների հետ կապված հարցը ընտանիքի անդամների հետ, մենք դրանով ակտիվ բնականաբար զբաղվել ենք, արգելանք կա, բայց մենք նաև նույնպես աշխատել ենք այդ ուղղությամբ, ես կարծում եմ մեր միջամտությունից հետո էլ, որ նաև որոշակի թույլտվություններ եղան ընտանիքի հետ տեսակցելու, դարձյալությունը նշել, որ ինչ վերաբերում է քաղաքական հետապնդմանը, նախ մարդու իրավունքները պաշտպանը չունի այն գործիքները, որպեսի իրավական գործիքները, որպեսի արձանագրի ընթացող քրեական գործով քաղաքական հետապնդում է իրականացում, թե չէ, որտեվ մեղադրանքը գնահատելու հնարավորություն չունենք, իրավական հնարավորություն, դրանից բացի դարձյալ ուզում եմ նշել, որ մեզ համար նշանակություն չունի այն հասարակական պատկերացումները, որ անձի վերաբերյալ կան, թե ով է հանցանքի կատարման մեջ մեղադրվողը, եւ մենք աշխատում ենք օրենքով մեր առաջ դրված խնդիրներին համապատասխան, եւ բնականաբար այդ առումով էլ պարզապես գործառույթը իրականացնելու նպատակով կատարում ենք բոլոր հնարավոր գործողությունները ցանկացած գործով։ Պարոն Թաթյան, ինչ պայմաններում է պահվում Քոչարյանը։ Գոհ եք։ Ինչ պայմաններին ծանոթացել եք։ Պայման, այո, խցում է պարոն Քոչարյանը, մենակ է պահվում խցում, մնացած հարցերը ինչ վերաբերում է օրինակ մեղադրանքի կամ առանձնացույցի այլ առանձնահատկություններին, կարծում եմ փաստաբաններն են դրանք հրապարակել, պայմանների հետ կապված, չգիտեմ, այդպես պարզապես Երևան կենտրոնում աշխատողներից բողոքներ չկան, որտեվ իսկապես աշխատողներից, չէ, պայմաններից, դե պայմաններից քրեակատարողական հիմնարկում Երևան կենտրոնի մենախցերը փոքր են, ասենք պայմաններով, բայց վերաբերմունքից ոչ։ Երկրորդ այդպեսի կալանավոր գիտեք Հայաստանում, որ ապրում են նույն պայմաններում, ինչ Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե, դա սովորական գրեթե պայմաններ են, փաստաբանները ասել, ես առանձնահատուկ որևէ բան չեմ տեսել այդտեղ։ Այդպես։ Այսինքն այդ առումով չեմ կարող արձանագրել, որ դրանք հատուկ պայմաններ են։ Երևի մեկ ամիս առաջ մոտավորապես այդպես նաև հայտարել էի։ Ձեր նախաձեռնությամբ էր։ Այո, իհարկե, ես քրեակատարողական հիմնարկներ այցելում եմ, շատ-շատ ենք այցելում, անձամբ եմ այցելում, դա իմ մասնագիտական գործունեությունն է եւ պաշտոնական ի պաշտոն է նաեւ այցելում եմ եւ այդպես արձանագրում ենք հարցեր, որ իմ ներկայացուցիչները, որ ես անձամբ։ Դե նշեցի, օրինակ ընտանիքի հետ կապված արգելքը, չգիտեմ, եւ այլն, համակարգչի հետ կապված խնդիրը, որը նույնպես չեմ անում, ինչ չեմ կարող ասել ինչ նպատակով է կոնկրետ, բայց մենք այդ հարցերը նույնպես բացացրել ենք։ Բայց ասում էր պարոն Թաթյան, որ սպորտով է զբաղվում, հնարավորություն ունի մարզվելու, այլ կալանավորներ արդյոք ունեն այդպիսի հնարավորություն։ Դա ասենք այդպես չի, որ ունենք քրեակատարողական հիմնարկում, ասենք ստեղծվում են պայմաններ, օրինակ զբոսանքի ժամանակ կամ խցում կարող է ինչ-որ հարմարություն լինել սպորտով զբաղվելու, այդպես։ Այդ ավելի երևի թե փաստաբանները ճիշտ ասում են։ Ասենք ինչ նկատի ունեք շարքային կար։ Ինձ համար ազատությունից զրկված անձի իրավունքների պաշտպանությունը կարևոր է։ Այս դեպքում, քանի որ հանրային մեծ նշանակություն ունի եւ խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, ըստ այդմ մեզ համար նույնպես սա առաջնային ուշադրության հարցերից է։ Պարոն Թաթյան, այն հիմքերը, որոնք փաստաբանները եւ Քոչարյանի եւ Մայրապետյանի եւ նաեւ Մանվել Գրիգորյանի փաստաբանը հայտարարեց, որ պատրաստվում են դիմել մի հետ Մանվել Գրիգորյանի մասով առողջության հետ կապված, որքանով են ռեալ այդ գործերի քննարկումը մի հետ Դա եվրոպական դատարանը պետք է որոշի, բայց ես ասեմ հետևյալը, որ բոլոր գործերով էլ գրեթե ով դիմում է եվրոպական դատարան, մեզնից տվյալներ ուզում են, թե Սամվել Մայրապետյանով, օբյեկտիվ ինչ արձանագրել ենք, թե Սամվել Մայրապետյանով, թե այլ գործերով էլ, եթե լինի, մենք մշտապես տրամադրում ենք, դա մեր պարտավորությունն է, եւ գիտեմ, որ մեր արձանագրած տվյալներ, հարցերը նույնպես ներկայացվում են եվրոպական դատարան։ Հնարավորություն համակարգչով աշխատելու, այո, բացակայում։ Այո, այնտեղ օրենսդրական նաև խնդիրներ կան, սի կառավարության որոշման արգել կա, հիմա մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Նախորդի տեղեկություն տարածվեց, որ պաշտպանության նախարարությունը թաքցրել է զինվորի մահատուկ որպես պաշտպան, այստեղ որևէ խնդիր տեսնենք, ասում են չեն թաքցրել, չենք ասել։ Դե ես այսպես ասեմ, մենք արդեն հարցում ենք ուղարկել պաշտպանության նախարարություն, որպեսզի հասկանանք այդ ինչ դեպք կարողել, եւ հանրային արձագանքից դատելով եւ նախկինում պրակտիկայով, մենք ուզում ենք հասկանալ ի վերջո ինչն է պատճառը եղել։
ես նա պետք է պաշտոնական պատասխան ստանամ նոր գնահատական տամ։ Պարոն Թաթար, իսկ ո՞նց կարողանալու ձեզ դիմել համակարգչի հարցով։ Համակարգչի հարցով ոչ միայն համակարգչի էլեկտրոնային միջոցներից օգտվելու, ասենք, եւ մենք մշտապես էլ հարցերը բարձրացել ենք։ Պարզապես միակ հարցը այն է, որ մենք բոլոր մեր ազատություն զրկված անձանց ենք ներկայացնում, որ ինտերնետին հասանելիություն էլեկտրոնային միջոց չի կարող ունենալ, որտեւ դա ոչ միայն մեզ մոտ է արգելված, այլ աշխարհում էլ է այդպես ընդունված։ Հիմա այդ ուղղությամբ աշխատանքներ ենք տալու, մենք նույնպես։ Օբյեկտիվ պայմանները քրեակատարական հիմնարկի եւ այլն։ Ինչ վերաբերում է քաղաքական մեղադրանքի քաղաքական լինել կամ չլինելուն, մարդու իրավունքների պաշտպանը օժտված չէ այն իրավական լիազորություններով, որպեսզի կարողանա այդ հարցին գնահատական հետեւաբար այս մասին գիտեն թե փաստաբանները, այս մասին գիտի նաեւ պարոն Քոչարյանը, տեղեկացրել ենք, եւ մենք չենք կարող մեղադրանքի ծավալի հիմնավորվածության հետ կապված հարցերը գնահատել։ Առանձնազրույցի արդյունքները գաղտնի են պահվում, ես ընդամենը նշեմ, որ այս մասին հրապարակային եմ հայտարարում եւ նաեւ դա հանրահայտ է, որ մարդու իրավունքների պաշտպանը չի կարող գնահատականներ տալ մեղադրանքին, այդ մասին ես մշտապես մի րոպե թույլ տվեք ասեմ, այդ առումով ես նաև մշտապես տեղեկացնում եմ մեզ դիմողներին կամ ով ազատություն զրկման վայրում է, որ մենք այդ հարցերին չեն կարող միջամտել։ Այո, իհարկե ասում եմ։ Գիտեք, ցանկացած մարդ մարդու իրավունքների պաշտպանին կարող է դիմել ցանկացած հարցով։ Մարդու իրավունքների պաշտպանի պարտականությունն է տեղեկացնել կոնկրետ հարցով, կարող է միջամտել, թե ոչ։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանը նշում էր, որ ելնելով պարոն Փաշինյանի Փարիզում ունեցած ելույթից, այսօր այդ միետ վճիռները օգտագործվելու են Հայաստանի դեմ քաղաքական նպատակներով են օգտագործվելու, եւ Հայաստանի կառավարությունը չի փորձելու այնտեղ ապացուցել, որ մարտի 1-ին մարդկանց իրավունքները չեն խախտվել։ Ինչ է կարծում հնարավոր է նման բան, որ վճիռները ուղղված լինեն եւ հետագայում օգտագործվեն Հայաստանի դեմ։ Ես չեմ լսել պարոն Ալումյանի այդ մեկնաբանությունը, բայց ուզում եմ ասել, որ մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված գործը տեղ է գտնելու դրա վերաբերյալ զարգացումները, տեղ է գտնելու տարեկան զեկույցում, որը մենք հիմա պատրաստում ենք, հարցումներ են կարել քրեական հետապնդման մարմիններին, դատախազություն, քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, յուրաքանչյուրի իրավասությանը վերաբերող հարցերով, եւ բնականաբար անդրադառնալու ենք, եթե նախորդ տարի անդրադարձել էինք եւ դրանից առաջ անդրադարձ էր կատարվում 10 զոհերի հետ կապված գործի քննությանը, հիմա բնականաբար ավելացել է նաեւ համանդրական կարգի տապալման հետ կապված մասը, եւ որքանով որ իրավասություն բավարարում է, դրա առավելագույն հնարավորությամբ այդ հարցը տեղ կգտնի զեկույցում։ Այս մեղադրվող սահմանադրական կարգի տապալման հոդվածի հետ կապված ճիշտ չէ։ Նկատի ունեմ հոդվածը գնահատելը ճիշտ է մեղսագրված, թե չէ, այլ գնահատելը դրա մարդու իրավունքների հետ կապված եւ մարդու իրավունքների պաշտպանին վերաբերող հարցերով այսպես գնահատականներ տալ։ Օրինակ, ենթադրենք, անընդհատ եղել է տարիների վեր մարդու իրավունքների պաշտպանների կողմից, աճվում իմ կողմից նշվել է, որ 10 զոհերի հետ կապված դանդաղում է քննությունը, բավարար միջոցներ չեն ձեռնարկվում, տարվա ընթացքում քննության հետ կապված ինչ էր, որ հանրային բավարար տեղեկատվություն չի տրվում հանրությանը, դա այս պահին էլ զեկույցում կա, հետեւա իսկ արդեն քանի որ այս տարի ավելացել է նոր բաղադրիչ, այսպես ասեմ, եւ ես կարծում եմ դա նաեւ հանրային հետաքրքրություն ներկայացնող իհարկե բաղադրիչ է, դրան լինելու է հատուկ անդրադարձ։ Նաև գյումրեցի կնոջ Ռուսին ծառայի կողմից սպանված կնոջ հարազատները, որպեսզի դուք ռուսական ռազմաբազայի այցելելու եք դուք։ Ինձ ազգականները չեն դիմել, ինձ դիմել է իրավապաշտպան Արտուր Սաքունցը, Արայիկ Զալյանը, Եվ էլի եւս մեկ մեր գործընկերներից, այս պահին չմտաբերեցի, բայց ես արդեն պարոն Սաքունցի հետ ունեցել եմ խոսակցություն, հենց անմիջապես դիումը ստանալուց հետո տեղեկացրել եմ, որ միջև իրեն դիմելը անցյալ տարի դեկտեմբերին ես արդեն սկսել էի իմ նախաձեռնությամբ վարույթ, հարցում էի ուղարկել դատախազություն կապված քրեական գործի քննության հանգամանքների, Հայաստանի Հանրապետությանը իրենց մասով վերաբերելի իրավասության հետ, եւ իսկ պարոն Սաքունցը արդեն բարձրացրել է ձեր նշած հարցը այցի հետ կապված եւ այլն։ Հիմա մենք դատախազությունից, երբ ստանանք ուսումնասիրությունը, արդեն զուգահեռ ընթանում է, եւ պետք է նայենք արդեն ըստ մարդու իրավունքների պաշտպանի իրավասության։ Մենք իրավապաշտպանների հետ էլ այս
պահին չեմ կարող ասել, դե հիմա որովհետև քննարկվում է։ Մեր իրավապաշտպան գործընկերների հետ էլ ով ինձ դիմել է, ես քննարկել եմ, մենք պայմանավորվել ենք, երբ ունենամ ես այդ արդյունքները արդեն, իրենց հետ էլ քննարկենք ուղղությունների հետ կապված։ Պետք է հասկանաք իրավունքներ մտնել։ Իհարկե, դե պետք է գիտեք, մարդու իրավունքների ես պարտավոր եմ ամեն ինչ իմ պաշտոնական ընթացակարգով իրականացնել։ Հարցումը իրականացրել ենք պաշտոնական, հարցերը առաջադրել ենք հստակ, եւ այդ հարցերը հիման վրա, այո, գնահատականները միանշան, այդ թվում իմ գործողությունները, հնարավոր ցանկացած գործողություն կձեռնարկվի։